Այնքան եմ ուրախանում, որ դուրս եմ գալիս փողոց լիքը ժողովուրդ է լինում։ Դե սեզոնին հիմնականում դրսի հայերն են։ Հա, սիրելի դրսահայեր, Կարնի Գեղարդը տեսակ, Սևանը տեսակ, Ծաղկաձորը տեսակ, ապրեք։ Իսկ ես այս տարի ոչ Սևանն եմ տեսնելու, ոչ Ծաղկաձորը, ոչ էլ Կարնի Գեղարդը, որովհետև մնալու եմ Երևանում, որ ներկայացումներ խաղամ ձեզ համար, գաք այդ ամեն ինչի հետ մեկտեղ նաև աջապ սկանդալը տեսնեք։ Թե չէ գնալու եք հետ, ասելու եք, բան չտեսանք, մենակ Կարնի Գեղարդը տեսանք, Սևանը տեսանք ու Ծաղկաձորը տեսանք։ Իդեպ տոմսերը Սևանի ու Ծաղկաձորի գների նման չեն, ամենաթանկը 9 եվրո, ու 10 դոլար, 650 ռուբլի, 45 կապեիկ։ Մի խոսքով ամսի 5-ին և 12-ին կիրակի օրերը, սիրով կսպասեմ ձեզ երեկոյան 7:30-ից Տիկնիկային թատրոնում։ Տոմսերը նախապես ձեռք բերեք, որ գաք ձեր ուզած տեղերը նստեք, թե չէ 10 տարի հետո չես կարա ասես, որտեղ կնստես։